Ձեր ողջունում եմ ձեզ։ Ուզում եմ տեղեկացնել, որ մենք այսօր երեք ուղղությամբ երթ ենք իրականացնում Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի Դաշնության եւ Ֆրանսիայի դեսպանատներ ենք այցելելու, որպեսզի հանձնենք ՀՀ-երրորդ նախագահ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի ուղերձը նամակի տեսքով եւ խնդրենք մեր բարեկամ երկրների ներկայացուցիչներին օգտագործելով իրենց դիվանագիտական խողովակները այս նամակները հասցնեն իրենց հասցեատերերին։ Հարգելի Հայաստանում Ֆրանսիայի դեսպան, մենք ուզում ենք խնդրենք, որ այդ նամակը ձեր միջոցով ուղարկենք եւ հանձնենք Ֆրանսիայի մեծարգո նախագահ Էմանուել Մակրոնին։ Ինչպես տեսնում եք, ինչպես գիտեք, ՀՀ-երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը երեկ իր ուղերձում հստակ նշեց, որ մենք շնորհակալ ենք ձեր քայլերի համար, որոնք որ միտված են Արցախահայության եւ Արցախի հիմնախնդրի ուսմանը եւ կարգավորմանը։ Բայց այսօր մենք տեսնում ենք Արցախի շուրջ սեղմվող օղակ, մենք տեսնում ենք Արցախահայության դեմ նոր ցեղասպան քայլեր։ Այսօր մենք ուզում ենք խնդրենք հստակ եւ գործուն քայլեր ընդդեմ Ալիևի տերորիստական քայլերի։ Այսօր մենք ուզում ենք եւս մեկ անգամ նշել, որ դուք այն պետությունն եք, ով բարեկամ պետություն է հանդիսանում Հայաստանի Հանրապետության համար, եւ դուք այն պետությունն եք, ով մինչեւ 2018 թվականը եղել է Մինսկի խմբի համանախագահող երկրներից մեկը, այն երկրներից, որոնք որ վարել են բանակցությունները Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ ազատ ապրելու իրավունքի սկզբունքների շուրջ։ Մենք այսօր այստեղ ենք, որ ասենք, որ Արցախը հայությանը օգնություն է անհրաժեշտ, մեր հայրենակիցները այսօր փագի տակ են եւ սովամահ են լինում։ Մեր հայրենակիցները այսօր 21-րդ դարում կանգնած են նոր ցեղասպանության առաջ եւ վաղը արդեն ուշ է լինելու, եւ թե Արցախի, թե Հայաստանի համար այսօր ճակատագրական օրեր են, եւ մենք ունենք Մինսկի խմբի համանախագահող երկրների օգնության եւ միջամտության հստակ կարիքը։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ դուք իմանաք, որ դուք բարեկամ եք Հայաստանի Հանրապետությանը։ Նիկոլ Փաշինյանը չի ներկայացնում Հայաստանի Հանրապետությունը, Նիկոլ Փաշինյանը չունի լեգիտիմ իրավունք ներկայացնելու Արցախը, Նիկոլ Փաշինյանը չի հանդիսանում Հայաստանի Հանրապետության ժողովրդի ներկայացուցիչը, դուք հանդիսանում եք հայ ժողովրդի բարեկամ պետություն, դուք պետք է հայ ժողովրդի համար հստակ քայլեր ձեռնարկեք եւ չնայելով Նիկոլ Փաշինյանի հակահայ գործերին, չնայելով Նիկոլ Փաշինյանի կեղծ խաղաղության օրակարգին, հստակ քայլեր ձեռնարկեք։ Ես խնդրում եմ, հստակ քայլեր ձեռնարկվեն ձեր կողմից, մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ մեր կողմից քայլեր ձեռնարկում ենք եւ ձեռնարկելու ենք, որպեսզի մեր երկիրը, մեր պետությունը, մեր պետականությունը կանգուն մնա։ Արցախ! Արցախ!